Հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցին ընդառաջ ճանաչման գործընթացին է միացել ուկրաինական Զապորոժեն։ Ապրիլի 24-ն ընդունել Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակի օր։ Այսպիսի կոչ նախագծով է շրջանային խորհուրդը դիմել Ուկրաինայի Գերագույն Ռադային։ Ի դեպ, Ուկրաինան այն երկրների ցանկում է, որոնք դեռ չեն ճանաչել Հայոց ցեղասպանությունը։ Կարևոր որոշում է ընդունվել, կարևոր է նաև, որ մարզային խորհրդի անդամ բոլոր պատգամավորները միաձայն կողմ քվեարկեցին որոշման նախագծին։ Սա նաև հանդուրժողականության նշան է, որը մեր հարաբերությունների հիմքում է։ Զապորոժեում հայ համայնքն ամենաակտիվներից է, ապրիլի 24-ը հիշատակի օր հայտարարելու նախաձեռնության գործում նրանք առաջին շարքում են։ Հայոց ցեղասպանությունն ապացուցման կարիք չունի, յուրաքանչյուր հայի պարտքն է այս իրողությունը հասցնել բոլորին։ Զապորոժեում մենք գործադրեցինք մեր բոլոր ջանքերը։ Զապորոժեի մարզային խորհրդի որոշումն արդեն ուղարկվել է Գերագույն Ռադա և ընդգրկվել է խմբակցությունների օրակարգ։ Զապորոժեում հայերի միության փոխնախագահը նշում է, որ օրենսդրական այս նախաձեռնությունը պատմական և իրավական արդարության վերականգնման ձգտում է։ Հայոց ցեղասպանությունը ես կանվանեի ոչ թե ողբերգություն, այլ հանցագործություն ամբողջ մարդկության դեմ։ Ապրիլի 24-ը հիշատակի օր հայտարարելը նաև կանխարգելիչ նշանակություն կունենա։ Ուկրաինան այլևս չի կարող մի կողմ քաշված մնալ։ Հայոց ցեղասպանության փաստ ընդունել են եվրոպական շատ երկրներ, քաղաքակիրթ աշխարհն է ընդունել այս փաստը։ Ժամանակն է, որ մենք էլ ցույց տանք մեր վերաբերմունքն ու դատապարտենք այդ ոչրագործությունը։ Հայոց ցեղասպանության 102-րդ տարելիցին ընդառաջ Զապորոժեում 102 ծառ են տնկել՝ ի հիշատակ բոլոր նահատակների։ Ների Հարությունյան, ժամը լրատվական։